Պատերազմի ընթացքում հրետանային դիվիզիոնի շտաբի պետը փախել է, ինչի հետևանքով զոհվել է 20 զինծառայող։ Դատախազություն. Արցախի պաշտպանական բանակի զորամասի համապատասխան հրամանատարական կազմի կողմից ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննության ընթացքում ՊԲ զորամասի D20 հրետանային դիվիզիոնի շտաբի պետ հրամանատարի տեղակալ կոչումով մայոր ԳԳ-ին առաջադրվել է մեղադրանք հանցավոր արարքներ կատարելու համար։ Այս մասին հայտնում են ՀՀ գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնից, նշելով, որ վերջինս պատերազմի ժամանակ փախել է ԳԱԶ-33081 մագնիշի մեքենայով, թողնելով իրեն վստահված գրակային դիքն ու զինծառայողներին, նշվածը տեղի է ունեցել Վարանդայի Ֆիզուլիի շրջանում գտնվող Ջուվարլու կոչվող տեղամասում։ Հրամանատարի փախուստի հետևանքով զոհվել են նույն դիվիզիոնի առաջին մարտկոցի թվով 20 զինծառայող։ ՀՀ գլխավոր դատախազության հաղորդագրությունը ձեր ուշադրությանն ենք ներկայացնում։ Նախաքննությամբ ձեռք բերված ապացույցներով հիմնավորվել է, որ ԳԳ-ն պաշտոնի բերումով լինելով նույն դիվիզիոնի ժամկետային և կրտսեր սպայական կազմի ուղակի պետը, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հայտարարված ռազմական դրության ժամանակ անձնական շահագրգռվածությունից ելնելով, սեփական կյանքը փրկելու նպատակով դրսևորել է իշխանության անգործություն։ 2020 թվականի հոկտեմբերի 12-ին ժամը 18:00-ի սահմաններում Վարանդայի Ֆիզուլիի շրջանում գտնվող Ջուվարլու կոչվող տեղամասում մարտական գործողություններին մասնակցելու ընթացքում հակառակորդի զինված խմբի կողմից կրակային դիրքի ձախակողմյան հատվածում տեղակայված նույն դիվիզիոնի առաջին մարտկոցի անձնակազմի ուղությամբ գրոհ ձեռնարկելուց և տարբեր զինատեսակներից կրակոցներ արձակելուց անմիջապես հետո ենթակա անձնակազմին օգնության հասնելու ինքնապաշտպանությունը, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում վերջիններիս տարհանումը կազմակերպելու, ստորաբաժանման անընդմեջ ղեկավարումը կազմակերպելու և ապահովելու, ենթականային իրավիճակից բխող խնդիրներ առաջադրելու փոխարեն ԳԱԶ-33081 մագնիշի ավտոմեքենայով առանց հետամուտ լինելու անգամ տվյալ մեքենայի անձնակազմի նստեցումը կազմակերպելուն փախուստի է դիմել կրակային դիրքից։ Այս գործողություններն առաջացրել են նյութական ծանր հետևանքներ, առանց պատշաճ ղեկավարման մնացած առաջին մարտկոցի անձնակազմը, թեև փորձել է հնարավոր միջոցներով և եղանակներով պաշտպանվել, սակայն հրամանատարական ղեկավարման բացակայության պայմաններում դա չի հաջողվել, և համակարգված մարտական գործողություններ վարելու և միասնական ղեկավարման բացակայության հետևանքով զոհվել են նույն դիվիզիոնի առաջին մարտկոցի թվով 20 զինծառայող զորամասի D20HD-ն շտաբի պետ մայոր ԳԳ-ի վերաբերելի մասն անջատվել է ընդհանուր գործից առանձին վարույթում, այդ մասով հայտարարվել է նախաքննության ավարտ։ Քրեական գործի նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը հաստատել է մեղադրական եզրակացությունը և քրեական գործը ԳԳ-ի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկել է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան ըստ էության քննության համար։ Քրեական գործի մնացած մասով նախաքննությունը շարունակվում է ՀՀ զինվորական դատախազության պատշաճ դատավարական հսկողության և հատուկ հետևողականության պայմաններում ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցները 2020 թվականի պատերազմին առնչվող նշված դրվագով նշված տեղամասում ծավալված մարտական գործողությունների ընթացքում զինծառայողների համար ողբերգական հետևանքների առաջացման բոլոր հանգամանքները պարզելու և դրա համար պատասխանատու բոլոր անձանց արարքներին քրեա իրավական գնահատականներ տալու համար։ Լսիր ծերուկ, դու ով ես, որ ծաղրես մեզ, Գալուստյանը Լուկաշենկոին։ Հայ ազգի հայտնի դերասան Միշա Գալուստյանը անդրադարձել է Լուկաշենկոյի կողմից արված հայտարարություններին և խիստ կարևոր և հրատապ կոչով դիմել վերջինիս։ Լուկաշենկո, դու ով ես դարել, որ մեզ ծաղրես։ Հիշեցնենք, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի կարծիքով առաջիկա 15 տարիներին Մոսկվայի և Մինսկի նախաձեռնած միութենական պետության կազմում կընդգրկվի նախկին ԽՍՀՄ հանրապետությունների մեծ մասը՝ Ուկրաինան, Հայաստանը, Ղազախստանը և կենտրոնասիական այլ պետություններ։ Կրեմլի խոսնակը համարվող հայտնի լրագրող Վլադիմիր Սոլովյովին տված հարցազրույցում Լուկաշենկոն, ով Ուկրաինայի շուրջ խորացող ճգնաժամի ֆոնին շարունակաբար սպառնալից հայտարարությունները անում Կիևի հասցեին, անդրադարձել է հարցին, թե որ երկրները կարող են մաս կազմել Ռուսաստան-Բելարուս միութենական պետությանը։ Բելարուսն արդեն այնտեղ է, կարծում եմ, Ղազախստանի համար լավ դասեր, եթե ասում եք, ժամկետը 15 տարի է, վստահ եմ, որ Ուկրաինան այնտեղ կլինի, եթե սխալներ թույլ չտանք։ Դե իսկ մնացածը ըստ պարագծի, այդ հզորության միավորման ավարտից հետո կամ միավորման ընթացքում իրենք որտեղ են հայտնվելու, Հայաստանը փախչելու տեղ չունի։ Ինչ է, կարծում եք, նրանք ինչ-որ մեկին պետք են, իրենք արդեն տեսել են Նիկոլ Վովայևիչը, դա արդեն տեսել է Ադրբեջանը դուրս է մնում այդ կոհորտայից, որովհետև մենք նույնպես շատ սխալներ ենք թույլ տվել առանձին խոսակցությունը, և այնտեղ իհարկե Թուրքիան շատ լուրջ կերպով սատարում է Ադրբեջանին, Թուրքիայի միջոցով են հոսում ադրբեջանական գազը, նավթը, իսկ Թուրքմենստանը, Ուզբեկստանը և Տաջիկստանը, կարծում եմ, տնտեսական նպատակահարմարություն
պետությունից ելնելով նույնպես կմիանան։ Ազատությունը հարցումներ է ուղարկել Հայաստանի վարչապետի աշխատակազմ և արտաքին գործերի նախարարություն, խնդրելով արձագանքել, դեռ չեն պատասխանել։ Օրվա ընթացքում չհաջողվեց մեկնաբանություն ստանալ նաև իշխանության այլ ներկայացուցիչներից։ Տարին դեռ նոր է սկսվել, սակայն վերոհիշյալը Կրեմլի հետ դեռ 25 տարի առաջ նախաձեռնած միութենական պետության մասին Լուկաշենկոյի առաջին աղմկահարույց հայտարարությունը չէ։ Այս տարվա հունվարի 7-ին ուղափառ քրիստոնյաների մոտ նշվող Սուրբ Ծննդյան տոնի կապակցությամբ Մինսկում այցելելով եկեղեցի շուտով 30 տարի Բելարուսում ամփոփող նախագահող Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարեց, թե 2022-ը պետություններից միություններ ստեղծելու տարի է լինելու։ «Ձեզ պետք է ասեմ, որ այս տարին դյուրին չի լինի, աշխարհը լրջագույն ձևով կփոխվի. Աշխարհը կփոխվի միությունների կազմում, ժողովուրդների և պետությունների միավորման առումով, այնպիսի երկրների համար, ինչպիսին մերն է, ոչ թե դժվար, այլ անհնար կլինի միայնակ ողջ մնալը»։ Ուստի ես որդեգրել ամենակոշտ գիծը մեր ինքնիշխանությունն ու անկախությունը պահպանելու համար, որպեսզի մենք պետություն լինենք, բայց մենք սերտ կապի մեջ լինենք մեր մոտ ընկերների և եղբայրների հետ, դրանք ովքեր են՝ Ռուսաստանն է, Ղազախստանն է, Ուկրաինան է, կարևոր չէ, թե ինչ է այնտեղ այսօր կատարվում, այնտեղ ժողովուրդը անսահման կերպով ընչազուրկ է դարձել, այդպես չի կարող երկար շարունակվել և պետք է ամեն ինչ անենք, որպեսզի վերադարձնենք Ուկրաինան մեր իրական հավատիծոցը։ Այս խոսքերից 3 օր անց Ղազախստանի հարցով ՀՊԿ արտահեր դարձած գագաթնաժողովի ժամանակ Լուկաշենկոն հայտարարեց, որ հերանեկարում ռազմական դաշինքին լուրջ մարտահրավերներ են սպասվում, ուստի անհրաժեշտ է հետևողականորեն ամրապնդել այն կոչ անելով, դա անելիս հայացքը չուղել դեպի Արևմուտք Ամերիկա, այլապես վզներս կոլորենք։ Ռուսաստանն ու Բելարուսը միութենական պետության ստեղծելու պայմանագիրը և այդ պետության կանոնադրությունը ուստավը ստորագրել են 1997 թվականին։ Վովա Հակոբյան, CVKM, բարևձեզ։ Երեկ չէ առաջին օրը ձեր գործընկերը ԱԺ ազգային ժողովից հայտարարեց, որ Էլեկտրիկ Երևանի ակցիաները, այսպես ասած, ընդդիմադիր աշխատող մարդկանց կողմից կազմակերպված ակցիաներ էին, մի ողջ քաղաք հասարակության ընդդիմադիր մարդկանց, այսպես ասած, պիտակավորեց որպես ջրվողներ, գորացողներ, կենթանի պատ աշխատողներ։ Ուզում եմ հասկանամ, կիսում եք ձեր գործընկերոջ կարծիքը, և եթե այո, ապա ինչու հիմա դուք էլ այս թանկացումների ֆոնին ակցիաներ չեք իրականացնում, և տեսնենք, թե նմանօրինակ մարդիկ գտնվեն, որ հիմա էլ ձեր կողքին կկանգնեն։ Շնորհակալ եմ։ Ես ճիշտ ասած չեմ հիշում, թե մեր որ գործընկերն է ասել, բայց ես կպատասխանեմ։ Բայց ես կպատասխանեմ, այստեղ շատերը ինձ կհիշեն դեռ նախորդ պատգամավորական շրջանից, որ բոլոր քաղաքացիական շարժումների ակտիվ մասնակից եմ եղել, քաղաքաշինական, մշակութային, բնապահպանական եւ այլն, Մաշտոցի Պողոտայից սկսած։ Եվ այդ քաղաքհասարակության, այսպես ասած, քաղաքհասարակության շատ երևելի ներկայացուցիչներ, երբ որ այսօր վանդալիզմի ենթարկում մշակութային ժառանգությունը ձայն չեն հանում, բնապահպանական ահռելի խնդիրներ կա, ձայն չեն հանում, կրթական, հիշում եք, մենք դեմ ենք դպրոցներ, օտարալեզու դպրոցներին, առաջին այդ դեմ եղողներից մեկը եւ իմ կաբինետից գրեթե դուրս չէր գալիս Արայք Հարությունյանն էր, որտեղ են նրանք հիմա։ Եվ ես ինձ թույլ եմ տալիս ասելու, ես չգիտեմ իմ գործընկերին ինչ է ասել, ես ինձ թույլ եմ տալիս ասելու, եւ նույնիսկ այդ մասին